Cam în bub horeța, eu ar zna halamut, cam voi e sus numar, dar asan, ce vezi ce arabar si ma sutian, cam voi e sama foha, cea bun e vasutan, e ce zna. E de amere de danos, e prevăz ca tin, mi bulem, e prevăz med, mi ușot, amarețan, e preșit, e preanu, amarețin, e de libanan, ce babagan ai roman, e amere ai ciorcodani, ce babagan opcea ghirezus, Եվ ամենը հետանոս ոչ ինչ են, և ոչ ինչ համարեցան նման։ Ուղիղ եղիցի նաղոտքիմ, որպես հում մերաչի գոտեն, ամբարձում ընցերացի մոց, բադարակ երեկոյիմ։ Եվ եվս խաղաղությանս դեր աղաչես ծուկ զամենակալն աստված, աս հայտ յարն մերո Հիսուսի Քրիստոսի, աս թակավորն խաղաղության, աղագս խաղաղության և վասն միայնոս ուլ կաթողիկ է և առաքելական է գեղեցվող, զիզ բազում ամս խաղաղության դացե մեզ դեր աստված մեր, Եվ ստակավոր ասխաղաղար արս առակես ծյար մեզ, վասն մեծ Իսուրբ և ավոր անվան յուրով, աս վետ աս կավարած աս զորավար աս աս զորագլուխս աս ժողովուրդս աս մուտս և զելս մեր խաղաղության պահեսց է, Եվ զամեն այն պատերազմունս տշտամբույն խորտակես ծե իմենչ, դերն ամենակալ գեցուս ծե և որ մեզ ծի։ Գեցո դեր։ Ձերեքս մեր ձյալ և զարաչիկա գիշերս խաղաղության բացուցան է լավատով, իտի արնեղ ընտրես ծուղ։ Շնորգյա դեր։ Ըզրեշտակ խաղաղության պահապանած ձանց մերոց, իտի արնեղ ընտրես ծուղ։ Շնորգյա դեր։ Ըզկավություն և ըստողություն անցանած մերոց, իտի արնեղ ընտրես ծուղ։ Շնորգյա դեր։ Ըսրփող աչին մեծ և կարող զորությունն օգնություն անցանց մերոց, ըս դեր աղաչես ծուղ։ Շնորգյա դեր։ Եվ եւս միաբան վասն ճշմարիտ և սուրբ հավատույս մերո, աս դեր աղաչես ծուղ։ Դեր ողորմյա։ Զանցինս մեր եվս մի միանս դյարն աստուծու ամենագալին անցնար աստուծ։ Ես դյարնդ հանց նեղիցում։ Ողորմյած մեզ դեր աստված մեր աստ մեծի ողորմությանքում, ասաս ծուկ ամենեքի անմիաբանության։ Դեր ողորմյա, Սրպելով զերոգոյի բադարակս մերի հոտ անուշիտ, հիաջուս կեզ պատրաստել, ավելի մեզ էր ամենագան սաբատ, ասուրս սեր, եվ զամենային գորդս առակիրության, որբեզ ես կամած կոտ բարեսիրած, միշ կրոնավոր յալք բարեպաշության, բիտ Եվ զորդի և սուպ ոգիտ, հաժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն, հաղություն ամենեցուն։ Աստուծո երգիր բակեսուկ, կեզ երգիր բականելով դեր աստված մեր, կոհանամս կեն հաղգս հաղություն ամսային զրգավ ի հույս ի սեր և ի պատվիրենաբավությանքով, հնդրելով աս խաղաղություն ամենային աշխարին, և եկեղեցվող ում սրպոս հաստատություն և անձանց մերոտ ասպրգություն, որպես ի ընդունելով ի կենս հայց վատ աս մեր, և աս մետ Հավիլենից ամեն։ Սուրվաստված, Սուր եվազոր, Սուր եվարմա, որ խաչեց արվասըն մեր, Oh,
գիտենե եւ ամենայն վտանգից մերոց եւ եւս խաղաղությանս Տեր աղաչես ցուկ վասն լսելի լինելոտ յառն Աստուծոց այնի աղաչանած մերոց բարեխոսությամբ Սուրբ Աստվածածնին եւ իչանելոյի վերա մեր ողորմության եւ կդության յառն Աստուծո ամենակալ Տեր Աստված մեր գեցո եւ ողորմյա գեցո Տեր եւ ողորմյա օրհնություն եւ փառքոր եւ ողորմ եւ փուսերքով Աժմ եւ միշտ եւ ավիդյան սավիդենից ամեն Օմ փորձես Oh.